Կոստանյանը կկալանա, որ վիկը ձերբակալվի, հույս ունեք, նման հույս ունեք, բանդա տխաս։ Ռոբեր ջան, մեր գործը հույս ունենալով կամ հույսով չի։ Կան ընդհացակարգեր սահմանված, մեր պարտքն է այդ ընդհացակարգերը ապահովել, անհրաժեշտ հաստատքները ներկայացնել։ Գիտեք, յուրաքանչյուր երկիր սուվերեն ինքն է այս իրավիճակներում որոշում ներկայացնում, թեև այդ սուվերենությունը լիարժեք անսահմանափակ չի, այլ կոնվենցիաներն ունեն նաև հստակ և կատեգորիկ կարգավորումներ, յուրաքանչյուր նմանատիպ դեպքերում պետք է լուծումներ ստանան այդ հարցերը։ Կապ հաստատել եք Կոստանյանի հետ, քանի որ հաշվի առնելով նախկինում գլխավոր դատախազը աշխատում։ Չէ, անկեղծ ասած։ Վերադառնալ Հայաստան մտադիր չէ։ Տեսեք, որքան գիտեմ քննիչն է կապ հաստատել եւ բացառիկ իրավիճակը շատ հրաապարակային շփումներ են եղել բոլորը տեղյակ եք դրա մասին։ Վահագն Հարությունյանի պաշտպանն է դիմել դատախազությանը, նաև ձեզ, որպեսի վերացվի հետապնդումը, որպեսի Հարությունյանը կարողանա վերադառնալ Հայաստան։ Դուք արդեն ստացել եք, ինչ կարող եք ասել, կվերացվի։ Պատրաստ եք։ Դեռևս չենք քննարկել հավանաբար, որովհետև որքան հրաապարակային է եղել մեզ դիմելը, այդքան հրաապարակային կլինի մեր պատասխանը։ Ես չի մտահոգում, որ բոլոր այդ մարդիկ Հայաստանից, ովքեր որ մեկնում են Ռուսաստանում են ապաստան ստանում, Միքայել Հարությունյան, Պողոսյան, Վահագն Հարությունյանը նախկին գլխավոր դատախազը, Ռուսաստանը ըստ էության այսօր որևիցե մեկին այս աղմկարույց գործերով չի արտահանձնել։ Միհրան Պողոսյանի դեպքում տեսանք, որ նշված է, որ մնաց ինչ գնահատական կա։ Ես այդպեսի համընդհանուր գնահատական տալու հիմքեր այս պահին չունեմ։ Թվարկած անձինք ունեցել են ամեն մեկը անհատական պատճառներ, որոնք կոնվենցիայով ամբողջությամբ եւ հստակ ամրագրված են, հետեւաբար մեր համար այսպես կոչված այդ կարծում եմ մեկնողներին պետք է հարցնենք, հեշտ է երևի Ռուսաստան գնալը։ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է, ում հետ շատ ավելի բաց շփման ռեժիմներ ունեն, որի հետ շատ ավելի բաց ու ազատ շփումների ելումուտի պայմաններ ունեն։ Հիմա մի երկիր կա, որտեղ որ վիզային ռեժիմ կա, խստացված վիզային ռեժիմ կա, բնականաբար այդ երկիր չեն կարող գնալ։ Երկրներ կան, բայց մեկնում են հենց ռուս։ Դուք էստեղ քաղաքական։ Մենակ Ռուսաստանում չի, առաջիկայում կիմանաք նաև այլ երկրում են գտնվում։ Փախնողի հնարավորությունները որ ներում, այսինքն ամեն փախնող իր հնարավորությունների գյորա դարձում է, իրանք այնտեղ հնարավորություն ունեն փախնվելու։ Կոստանյանը փախել է, Կոստանյանը փախել է, որ ես այդպեսի բան ներգրավվածության խնդիր կա, որովհետև ինքն էլ Հայաստանի Հանրապետությունում չի գտնվում։ Ես այդպեսի բան չեմ կարող ասել։ Պարոն դատախազ, գյորայի մեջ մտնում է Սաշիկ Սարգսյանի որդին Գոնսալես հնարավորը նա չարտահանձնի։ Բոլորի մեջ գյորան մտնում է։ Պարոն դատախազ, իսկ այդ դեպքում ձեր աշխատանքի թերացումը չեք տեսնում, որ բոլորը այդպես գյորայով կարողանում են փախնել եւ խուսափել նախաքննությունից։ Դուք էստեղ ո՞նց կգնահատեք այդ դեպքում ձեր աշխատանքը, որ բոլորը կարողանում են գնալ գործընկերի երկրներ առանց վիզայի, առանց չգիտեմ ինչի։ Եթե վիզա չի պահանջվում, ինչ վիզայով գնալու մասինը։ Շատ լավ, յուրաքանչյուր կոնկրետ դեպք մեր մոտ վերլուծվել է եւ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում մեր կողմից անօրինականություն կամ օրենքով սահմանված ընթացակարգերի պատճաշ չպահպանում իմ կողմից չի արձանագրվել ոչ նախաքննական մարմինների աշխատանքում, ոչ դատախազական աշխատանքում։ Մենք որքան էլ որ ունենանք վարկածներ, ունենանք նախնական տվյալներ, ունենանք առավել եւս համոզմունք եւ հակվածություն, միևնույն է յուրաքանչյուր անձի իրավունքները պաշտպանելու խիստ անհրաժեշտություն ենք, որտեւ այսօր որքանով ձեր մոտ հարց կառաջանա, թե թերացել եք, որ գնացել են, վաղնել որևէ մեկին առանց բավարար հիմքի ելք արգելելու դեպքում, նույն ձեր մոտ կամ ձեր գործընկերոջ մոտ հարց կառաջանա, թե ձեր թերացումը չէ, որ այս մարդու ելքը ապօրինի արգելել եք եւ այլն։ Եթե Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերներն է եւ լավ հարաբերություններ ունենք, ինչու՞ չի ստացվում նրանց հետ այնպես աշխատել, որ արտահանձնեն այդ մարդը։ Դուք եթե եթեով կասկածի տակ եք դնում այդ ռազմավարական գործունեությունը, ես կասկածի տակ չեմ դնում, որովհետև դա պաշտոնական մեր երկրի վարած քաղաքականությունն է։ Չէ, մենք էստեղ խոսք ունենք իրավական, ես վստահ եմ, որ կտեսնեք։ Արտահանձնումները երբ կլինեն։ Մարտի 1-ի գործող գլխավոր մեղադրյալները Ռուսաստանում են, Վահագն Հարությունյանը, Միքայել Պողոսյանը։ Ես ձեր նույն մտահոգություններով ի պաշտոնը ձեռնարկում եմ բոլոր միջոցները։ Երբ որ ես իմ ձեռնարկած բոլոր միջոցների արդյունքում կունենամ ոչ ադեկվատ հաստարկներ, այդ ժամանակ ես էլ կմիանամ ձեզ եւ կասեմ, որ ունենք այսպիսի իրավիճակ։ Ինչ չեմ արի, ինչ բան կանեմ, շնորհակալություն արդյունք։ Ինչպես կարող եք ասել, որ ամբողջական է, հա՞, մեղադրանքը, որոնք դատախազները պաշտպանում են։
շատ ամբողջ։ Որովհետև տեսեք 0038 դրամանի հետ կապված էլ Միքայել Հարությունյանը հստակ պետք է ասել։ Լավ, ես այդքան հանգիստ կանգնեցի, որ ցենց իրարը չկայլենք, չեմ սիրում ես վիճակը, էլի։ Գրական գործը միշտ ամբերջ կարելի է շարունակել, բայց երբ որ ինչ-որ մի փուլի եղած տվյալը բավար ես համարում, գնում ես դատարան ու այդ մեղադրան կպաշտպանում ես։ Հաջողություն բոլորին։ Երբ տեսնենք ձեր ձեռնարկած քայլերի արդյունքները։ Երբ արդյունքները լինեն, անձամբ ձեզ կասեմ։ Ոստանյանն ասել է, եթե նախորդին դա